Հարգելի պարոն Վանեցյան, մթաղոկված լինելով Հայաստանի ազգային անվտանգությամբ և վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդու առողջությամբ, արձանագրելով հետզհետե խորացող իր տարօրինակ վարքագիծը, ինչպես նաև հիմք ընդունելով կառավարության նիստին կեղծ լուրերի շրջանառության դեմ պայքարելու համար ձեզ տրված հանձնարարականը, առաջարկում եմ միջոցներ ձեռնարկել կանխելու համար Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաները և հարկադրական բուժզննության ենթարկել։ Արդյունքների մասին խնդրում եմ հրապարակային տեղեկատվություն ներկայացնել հասարակությանը։ Այս մասին Facebook-ին իր էջում գրել է Արմեն Աշոտյանը։